Եվ այսպես ուշադրություն արտակարգ դեպք է տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմի այս ֆոնին։ Վերջին օրերին համացանցում տարածվում է քարտեզ, որտեղ նկատելիորեն երևում է, թե ինչպես են ուկրաինական զինված ուժերը հակագրոհի արդյունքում ետ ազատագրել ռուսական զորքերի կողմից իրենցից գրաված տարածքները, այսինքն Խարկովի շրջանի կեսը արդեն ուկրաինացիները վերցրել են եւ այլն եւ այլն։ Այսպես առաջ են գնում հետ ազատագրման պրոցեսն ա սկսում, կա տեղեկություն նաեւ այն մասին, որ ռուսական Իսկանդերների արդեն հրթիռների քանակը սպառվում է եւ իրավիճակը ծայրահեղ ցաներ դրության մեջ է գտնվում։ Ուկրաինան եւ Ռուսաստանը մինչեւ այսօր չեն ունեցել ավելի բարձր կազմով բանակցություններ, այսինքն Լավրովը գնար ընդեղ, Պուտինը գնար եւ այլն եւ այլն։ Իրենք չեն ունեցել այսպիսի բանակցություններ, իրենք ունեցել են կռիվ մինչեւ այսօր, կռվի առաջին իսկ օրերից բանակցել են մի շարք անձինք Բելարուսում, բանակցությունները եղել են ապարդյուն, արդյունքի չեն հասել եւ դրա համար էլ այսօր մենք այս օրին ենք հասել։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը կամ ինքը ինչ որ սխեմա է իրականացնում, որ հետ պետքա գան եւ ուկրաինացիները բնականաբար առաջ կգան ու կգցեն շրջափակման մեջ, կամ Ռուսաստանի Դաշնությունը ունի լուրջ պրոբլեմներ այս պայդրությամբ եւ որը նաեւ ուզենք թե չուզենք լուրջ պրոբլեմներ է մեզ համար։ Մենք լինելով այս պատերազմից հեռու մարդիկ ներքաշվել ենք այս պատերազմի մեջ որպես մասնակից, ինչու մենք, որովհետեւ մենք գտնվում ենք հապկի անդամների ցուցակում, մենք Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք, մի հատ պրոբլեմ ու Ռուսաստանի Դաշնությունը ասելու է Նիկոլ Վովայիչ, հանիշ զորքդ բեր Ռուսաստան, այստեղ ուկրաինացիների վերջը տալու են եւ այլն եւ այլն։ Չի բացառվում նաեւ այսպիսի տարբերակ, որ հենց Ռուսաստանի Դաշնությունը զգաց 1%, որ ինքը ունի վտանգ պարտության հանեն բոլոր ատոմային ռումբերը ու ուղարկեն դեպի Կիև, այսպես վերջ տալով ողջ մարդկության այս պատերազմին, ու չի բացառվում, որ Մոսկվան ևս կարող է ռմբակոծությունների տակ հայտնվել, երբ Ռուսաստանը որոշի, որ պետքա խփի Ուկրաինային ատոմային զենքով։ Սա լուրջ պրոցես է, սա լուրջ իրավիճակ է, եւ սրա համար Ռուսաստանի Դաշնությունը ինքը պետքա շատ երկար մտածի, քանի դեռ չի արձանագրվել պարտություն, իրենք պետքա բանակցությունների միջոցով կանգնեցնել պատերազմը, բայց այստեղ կա վատագույն խնդիր, Ուկրաինային ձեռք չի տալիս այս պայդրությամբ կանգնեցնի պատերազմը, որովհետև Ուկրաինան հաղթող թևն է այս պայդրությամբ, ըստ այդ տարածված քարտեզների ու տեղեկությունների հնարավոր է կեղծ լինեն, բայց կա մի հատ տրամաբանական հաշվարկ։ Ամիսներ շարունակ ընթանում է այդ պատերազմը, Ուկրաինայի վերջը տվեցինք բոլորս, ասեցինք էսա մի շաբաթից Պուտինը կմտնի Կիև եւ այլն, մի շաբաթից չմտավ, ասեցինք երկու շաբաթից կմտնի, չմտավ, ասեցինք մի ամսից, լավ, հետո մի ամսից էլ չմտավ, ասեցինք սպասում են, որ հարցը լուծվի, խաղաղ ճանապարով այդպես էլ չլուծվեց։ Ուրեմն Ռուսաստանը ունի լուրջ պրոբլեմ, ինքը ոչ թե չի մտնում Կիև, չի գրավում մնացած տարածքները, ինքը չի կարողանում, որովհետեւ Ուկրաինային լավ զինել են տեղը տեղին, տվել են ամեն ինչ, այդ որ նայում ենք Եվրոպա, Ամերիկա, դրանք հենց այնպես պետություններ չեն, եթե կա մի բանի զարգացում, իրենք տվել են այդ զարգացումը, ինչ եղել է, սկսել է Ամերիկայից, սկսել է Եվրոպայից, Ռուսաստանի Դաշնությունը ուժեղ ա եղել Սովետական Միության տարիներին, չկա այդ Սովետը, չկա այդ ուժը, կա ուժեղ Ամերիկա, կա ուժեղ Անգլիա, կա ուժեղ Եվրոպա ու նրանց աջակից մնացած պետություններ, այստեղ Ռուսաստանի Դաշնությունը հաշվարկ չէր արել իր այդ պրոբլեմը, որ ինքը պետքա կանգնի մի օր այս խնդրի առջև։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, անպայման դիտեք մինչև վերջ։ Պատերազմից հետո ադրբեջանցի գեներալներից մեկը, որը փախել է Ադրբեջանից, ըստ որոշ աղբյուրների գտնվում է Գերմանիայում, սա իհարկե հրապարակային տեղեկատվություն չէ, որովհետև նրա գտնվելու վայրը փաստացի պահվում է Գախտնի, բայց կան աղբյուրներ, որոնք պնդում են, որ Գերմանիայում է գտնվում, ես գեներալը
Մանրամասները ներկայացրել ադրբեջանական սխեմայից, ադրբեջանի բանակից, Ալիևի որոշումներից, որոնք իրենցով արդեն հանցակազմ են ներկայացնում։ Ուրեմն ադրբեջանական բանակում 20 թվականին որոշում է կայացվել, որ պետք է գնդակահարվեն տեղում այն զինվորները, որոնք ոչ մեկ քայլ հետ կկանգնեն։ Հենց նույնիսկ հետ նայեցին, պետք է գնդակահարեն։ Իսկ այն գեներալները, որոնք հրաժարվեն, կա Ալիևի ուղարկած սպեցնազը, որոնք կգնդակահարեն այդ գեներալներին, այդ զինվորներին, այդ բոլորին։ Դիմացից իրենք ուղարկել են վարձ ու մարդասպան ահաբեկիչներին, դրանց հետևից նոր ադրբեջանական սովորական բանակը իր ժամկետայիններով, պայմանագրայիններով ուղարկել են, իսկ ամենակարևոր տեղերում ադրբեջանական սպեցնազը թուրքական սպեցնազի հետ աշխատել է։ Այս ամեն ինչը հաղորդում է ադրբեջանցի գեներալներից մեկը, որ փախել է, և շատերն են փախել։ Նրանք հետագայում խոսելու են շատ բաների մասին, նաև խոսելու են նրա մասին, թե քանի սիրիացի ահաբեկիչ էր բերել Ալիևը, քանի պակիստանցի, քանի թուրք կար այնտեղ, Թուրքիայի բանակը ինչքանով էր ներգրավված, ոչ թե ասենք ինչքանով էր ներգրավված որպես ներգրավվածության չափ, այլ քանի զինվոր էր բերել։ Տասնյակ հազարավորներ զինվորներ են եղել Թուրքիայից բերված, իրենց զենքով, իրենց զրահատեխնիկայով, իրենց ամեն ինչով։ Ադրբեջանական բանակը կողքից ուղակի նայել է, թե թուրքական գեներալական կազմը ինչպես է ծրագրում պատերազմը, ինչպես է տանում այդ ծրագիրը մինչև վերջ ու հասցնում իր ավարտին։ Իսկ այդ ավարտը եղել է Լեռնային Ղարաբաղի կորուստը, հայերի ձեռքից իրենք խլել են։ Հիմա մենք նայում ենք Շուշի ոնց են մտել ադրբեջանցիները, մենք ուղակի պետք է մտնենք գետինը, որ թույլ ենք տվել այդ ամեն ինչ։ Հիմա ովքերն է Շուշիի համար պատասխանատվության ենթարկվելու։ Հասարակ ճանապարով, ոտքով ադրբեջանցիները եկել, հասել են, մտել են Շուշի մի քանի 100 հոգով, մնացել են Շուշիու, հետո ինչպես հաղորդում են, դուրս են շպրտվել, հետո էլի մեծ ուժերով եկել, լցվել են Շուշի ու մնացել են Շուշիում մի քանի 100 հոգով, պահել են Շուշին իրեն ձեռքի տակ։ Հայկական զինված ուժերը ինչ են արել այդ դեպքում, միակ բանը, որը մենք կարող ենք ասել, նահանջել են։ Սկզբից են նահանջել, թե հետո են նահանջել, թե նահանջել են, էլի վերադարձել են հարձակման, էլի նահանջել են, միևնույնը այսօր Շուշին վերը չէ, ուրեմն նահանջել են։ Գեներալներ, հրամանատարներ, որոնք տվել են այդ նահանջի հրամանը, իրենք պետք է պատասխանատվության ենթարկվեն, մինչև վերջ պետք է այս ամեն ինչը քնվի ու մարդիկ պետք է հատառ հատ իմանան բոլոր նրանց անունները, որոնք հայտնվել են Շուշին հանձնելու պրոցեսի մեջ որպես մեղավոր կողմեր։ Շուշիի հանձնումը եղել է ուղղակի այսպես գեղեցիկ նվեր ադրբեջանցների համար։ Մի քանի ադրբեջանցի հոգնած, ջարդված ոտքով բարձրացել է այդ սարերով, ձորերով եկել է, ասել է Շուշի, դեռ մի բան էլ ուժա ունեցել, կռիվա տվել, հետո սկսել են արդեն իրենց մեքենաներով գալ, դիրքավորվել են, առաջ են եկել ու անակնկալի են բերել հայկական բանակին։ Ինչու են անակնկալի բերել, որովհետև է հրամանատարներից ու գեներալների ոչ մեկի մտքով չի անցել, որ այ այստեղով կարող է ադրբեջանցները կարողանան գրոհել այս դիրքը։